na zmer pa kesi lesi inza ja musim mersu memu hoknum izdu inz chese takat snum olja jan in chese zanit zum onik jan zobab gen alem jesu zum vaga mama it matanin lombard jes katanem u lombardi poco puti șesta jesu skarnem Bulgaria hurgada gan jan jesu skatanem el duhi jes gali mama jinet jesu skatanem Այլանատ պրոջեկտ բարձր ծապարությունները իմ տաղանդավոր երիտասարդ գործընկերներին, շնորհակալություն, իսկ ինձ մնում է հիշացնել, որ այո, հարգելի հեռուստադիտող բարեկամներ, դուք չեք սխալվում, դուք դիտում եք երեկոն շանթում շոու ծրագիրը, որը ձեզ համար յուրաքանչյուր կիրակի, բնականաբար, պարգևում է, ձեր տրամադրությունը բարձր որակի ապահովում է, արմավիրահայ, դեռ տունը մնացած, ես ձեր խոնարհծառա Ռաֆայել Հիրանոսյանս։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, վստահ եմ տրամադրությունը շատ լավ է, այս ցրտերը, այս ձյունը, այս մառախլապատ եղանակ, այս զզվելի, դուք սիրում եք, օրինակ ես սիրում եմ, որ լինում է ձյունը, որ շատ ձյուն է լինում, սենց առատ ձյուն է լինում, որ սենց ձյունը ոչ ես, նայ, աբրանում բան, լավ ձյուն է եկել ու մարդիկ ասում այն հարուստ ձյունը վայելել են, մեր մոտ զգացել է քաղաքում, արմավիրում, սենց է ձյունը եկել, գիտես ինչ եմ, որ սենց ուրախանում ենք, սենց միատիկ փաթիլ ելնում, ամբողջ արմավիրով ընգնում ենք այդ փաթիլի հետևից, որը սթորի անենք, որ նայեք իբր մենք էլ ունենք այդ ձյունից, սենց մի հատ ձյունը եկել, որ սենց ասում ես, պարկում ես, ասում ես, ջան, առավոտ հելնելու ես, ասես լավ ձյուն է լինելու բանը, որ քայլելու ես բան, հելնում ես, մեկ էլ տեսնում ես, այ սենց ցեխա։ Ես վստահ եմ, որ ասում եմ, դուք հիմա տան են, որ ձյունը եկել է Դիլիջանում, Ծաղկաձորում, Աբարանում, Արագածոտնի մարզում, այն որ լավ ձյունն եկել է, այտենց տաքուկ վառարանի մոտ նստած, թեյով վայելում եք երեկոն շոուն, ու ասում եք, դե Ռաֆո ջան, ձենը տակ տեղից է գալի, հոգտանք ախրես ձմեռմանից, ես ձենից էլ հոգնանք, դու ես խոսում, քեզ ինչ կա, այդքանը պետք է մաքրենք, այդքանը պետք է բակերը մաքրենք, բանենք, բայց ոչ ժողովուրդ, ձյունը դա մաքրությունը, ձյունը դա հարստությունը, թող մենք ժամանակին կարը սենց մի հատ եղանակներ ունենք, 4 եղանակ եւ հարուստ էինք 4 եղանակներով, գարուն, ամառ, աշուն, ձմեռ, հիմա այդ 4 եղանակներով այդքան էլ հարուստ չենք, չնայած մենք ընդհանրապես հարուստ չենք, բայց ինչեւ չեմ ուզում շատ փակագծեր բացեմ, բայց ուրնա կուզեի լինել լավ ձմեռ, սենց լավ ձյուն գար, անձրևներ լիներ, գարնան այդ յասամանի հոտը տարածվեր ամբողջ հանրապետությունով մեկ, ամառվա այդ շոգը, մանավանդ արմավիրի մարզում, այդ որ արարատյան դաշտավայրում այդ արևը նենց ճպցնում այդ դեղցի դեմքին, որ դեղցը տեղում դառնում է գուավա, այդ տենց արևը, ես ուզում եմ, որ այդ 4 եղանակները կրկին վերադառնան եւ մենք բոլորս վայելենք այդ 4 եղանակները, որովհետեւ ամեն եղանակ իր հետ բերում է իր հարստությունը, այսքանը եղանակների հետ կապված, կներեք, որ այսքան անկեղծացա։ Շատերդ գիտեք, որ YouTube-ում կա տեսանյութեր, որտեղ բլոգերները սովորացնում են կենցաղային առօրյա հնարքներ, այլ կերպ ասած լայֆհակեր, բայց մեկ-մեկ այնպիսի լայֆհակերի ես հանդիպում, որ ինձ թվում է, որ ես նոր եմ ծնվել, օրինակ այս վերջերս YouTube-ում հանդիպեցի մի լայֆհակի, որտեղ մի աղջիկ փորձում է բոլորին սովորացնել, թե ինչպես խմել ջուր։ Խնդրում եմ ուշադրությունը դեպի էկրանին։ 2.900.000 մարդ էս տեսելա։ Ուզեմ հասկանամ այդ 2.900.000 հոգին առաջին անգամ են ասենք տեստում, թե ոնց է ջուր խմել, միջև էտ ասենք, թե իրանք ջուրը ոնց են խմել, սենց բաժակը վերցել են, սենց են արել։ Ուզեմ էտ հասկանամ, ինչ անելու, եթե այս աղջիկը, եթե ասենք, նայեք ժողովուրդ, ջուրը հիմնականում խմում է սենց։ Ու ինձ թվում է, այս հաղորդումից հետո, երբ որ
2.900.000 view-a ունեցե, այս աղջկան բարեկամներն ասել են, «Վայ, նա ինչքան հետևորդներ դու ունես, ինչքան բան դու կարաս սովորացնես մարդկանց»։ Ու այս աղջիկը արդեն կամաց-կամաց սովորացնում է ինչպես ուտել, ինչպես բանը, այսպես աշկերտ առավոտյան արտանում են բան անել, այսպես ճպուրներից մաքրել, այնոր քրիտեվի, այսպես բաներ անել, չգիտեմ, ուր է գնում և ինչի համար է գնում, կամ այս աղջիկը սովորացնի ինչպես նստել, ինչպես կանգնել, ինչպես քայլել, ու հետագայում այս աղջիկը կարող է դառնալ, հա, ամեն ինչ կարա լինի, չէ՞, այտենց այդ նույն տարբերակով։ Ես ուղղակի ասում եմ, ես ուղղակի զարմացած, ես չեմ պատկաստում, թե նման մարդիկ 2.900.000 հոգի բան ու գործ չեն ունեցի անելու, մտել են YouTube ու նայել են, թե այդ աղջիկը իրանց ոնց է ջուր խմել սովորացնում։ Մեր ժամանակը տենց չէ, որ YouTube չկար, մեր ժամանակ դա սովորացնում էին ծնողները, դաստիարակները, վերջապես ուսուցչուհին, ուսուցչուհի ասեցին, գիշեցի, օրինակ դուք ձեր ուսուցչուհիներին սիրահարված եղել եք, կամ կակ։ Ուսուցչուհիս հորքուրս էր։ Համի տեսեք սիրուն չստացվեց։ Ես օրինակ 5-րդ դասարանում, մինչև մեր դասարանի աշակերտները դաստիարակվում էին, սովորում էին, ես սիրահարվել էի մեր գերմաների դասատուին, ու մինչև իրանք մեր գերմաների դասատուին լսում էին ու սովորում էին, ես լսում էի ու պատկերացնում։ Ես աղջիկը մի կողմ, ոնց որ ասում են, իրա մուր, իրա գլուխ, ոնց ուզում է թող ապրի, ինչ ձև ուզում է թող իրա 2.900.000 դիտորդներին, հետևողներին սովորացնի ինչպես անել, ոնց անել, բայց ավելի պրիմիտիվ բաներ կան։ Օրինակ նայեք, հաջորդ վիդեոն մի երիտասարդ ասեմ, անձնավորություն ասեմ, մարշ տարած ասեմ, սովորացնում է, թե ինչպես տաքացնել ջուրը։ Խնդրեմ ուշադրություն։ С вами Жентус, и сегодня я расскажу, как кипятить воду. Проблемой, когда есть вода, но ее нужно вскипятить. Значит, последовательность следующая. Берем зажигалку, берем кастрюлю с водой. Ставим кастрюлю на плиту. Зажигаем конфорку. И ждем. Длительно 10 минут. За это время шум, который вы можете слышать в фоне, это мы включили вытяжку. Она испаряется, и даже парни портил мебель, и не повышал влажность на кухне. Воздух влажный, нужно вытягивать вытяжку. Признаков закипания воды есть появление пузырьков. Все, вода закипела, мы ее можем выключить. И, соответственно, включаем вытяжку и тоже подсветку, чтобы экономить свет. Всем пока. С вами был Жанка. Подписывайтесь на мой канал. Ես ուրեմ հնգել, մամա ջան, ոնց որ կասեր մեր դասականը Ֆրունզը Մկրտչյան, այն հայտնի ֆիլմից Միմինոյի մեջ են, որ տենց դատավարությունը լինում է ու ինքը հասկանում է, լսում է, տենում ուսած միացած չպցնում է դեմքին ու ասում է, ես ուրեմ հնգել, մամա ջան, ու իսկականից ես ինչ է կատարվում ամբողջ աշխարհում, այսքան պրիմիտիվ է դարձել ուրեմն ամեն ինչ, ուրեմն հասարակ պրիմիտիվ բաները մեզ սովորացնում են YouTube-ով, տվյալ պարագայում նմանատիպ անասունները, թե ինչպես տաքացնել ջուր։ Ես վստահ եմ, որ այս պահին շատ նրանային տնտեսուհիներ, հայրիկներ, պապիկներ, տատիկներ, վայ թաղ եմ ձեզի, բան, օջախը միած սիրուն, հավեսով, բան, տաքացնելը, բան, մարզերը հիմնականում, գազօջախի վրա, սենց բան, արա, ախր դե ուրիշ էր, էլի ուրիշ, լավ, ինչև է։ Եվ իհարկե ամենաաբսուրդային լայֆ հակը, ուրեմն 5 մեթոդ, թե ինչպես աշխատել $1,000,000. Մոտավորապես ինչքան 100,000 դիտում։ Ուրեմն ես ուզում եմ մեկնաբանությունների մեջ փնտրեմ մեկին, որ ասի շնորհակալություն, ես ձեր լայֆ հակի շնորհիվ դարձել եմ միլիոնատեր։ Ուզում եմ անկեղծ ուզում եմ այդ կոմենտը կարդամ։ Ինչպես, բայց ես ավելի ցես կանեմ, ինչպես մի հատ ուրիշ լայֆ հակ կարելի անել, ինչպես մեկ ամսում 35,000 դրամ թոշակով ապրել։ Դա ամենաուժեղ լայվ հակը կլինի, ու այդ լայվ հակին կմասնակցի հանրապետության մոտավորապես 65%-ը։ Այդտեղ մտնում եմ նաև ես, որովհետև իմ թատրոնի աշխատավարձը կազմում է մոտավորապես 63,000 դրամ։ Ինձ թվում է, իր հալալ քրտինքով այս աշխարհում, իր հալալ քրտինքով միլիոնատեր դարձել է մենակ, այս կոմենտներից բանից մի տեսակ սենց կտրվենք, հալալ քրտինքով միլիոնատեր դարձել է մենակ մեր հայրենակից Հենդրիկ Մխիթարյանը։ Ձեր եք այդտեղ խաղի ժամանակ ոնց է քրտնում։ Սովորեք, գյորս չեմ տանելու։ Սովորեք, նայեք եւ դարձեք միլիոնատեր, որովհետեւ գալու է ժամանակ, որ գալու եք ասեք, «Ձեզ Ռաֆո, քեզ ինչով օգտակար լինենք»։
Ուրեմն ժամանակ ես արդեն կասեմ թե ինձ ինչով օգտակար լինեք։ Ես չեմ ուզում անդրադառնալ էլ ոչ մեկի լայֆ հակին, թե ով ինչ ձև աշխատում, ոնց աշխատում, ոնց է հետևորդներն ավելացնում իր YouTube-յան կամ Instagram-յան ալիքներում, ես կարող եմ միայն ասել մի լայֆ հակ։ Կարող եմ կամ ասել կամ մեկնաբանել կամ բարձրաձայնել մի լայֆ հակի մասին։ Ինչպես գնալ VLV եւ գնել որակյալ կահույք ու տեխնիկա։ VLV. VLV champions, my friend. VLV Yankee, Yankee match. El mi varani, gana VLV. Design technica, vorakial technica. Հայսն սիմիակ ներկայացուցիչը Հայաստանում of the world. Հարգելի հերոստատիտող բարեկամներ, եթե դուք էլ ուզում եք նմանատիպ հրաշալի կահույքների վրա բազմել եւ ունկնդրել մեր հրաշալի հաղորդումները, պարզապես պետք է այցելել VLV-ի տարբեր հասցեներում գտնվող խանութ սրահներ եւ գնել որակյալ կահույք եւ ամենակարևորը որակյալ տեխնիկա։ Իսկ ես այս որակյալ կահույքի վրա, որակյալ տեխնիկայով ուղղակի ուզում եմ արդեն կապ հաստատեմ իմ գործընկերների հետ եւ հարցնեմ, թե այս շաբաթ ինչ նորություններ կա։ Տղեկ Գևոր, Գարիկ, հարավ, հա, մենք հələ VLV-ում ենք ու հələ կորած ենք, հա։ Հա, բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, մենք VLV-ի խանութ սրահում ենք, ես դեռ կորած եմ, մի քանի օր է ինչ այստեղ եմ, և քանի որ Ռաֆո ջան դու ինձ շատ սառնանի մագնիսներ ես նվիրել, մենք հիմա մի քանի սառնարան կընտրենք, որպեսզի ես այդ բոլոր մագնիսները կպցնեմ, գնացիք, ես ուզում եմ ես, չէ, ես եմ ուզում, եկեք, հələ ես, եսի կարող եք համարը վերցնենք։ Սիրելի հեռուստադիտողներ, ոչ ոք չգիտի, բայց ես այսօր մնացել եմ VLV խանութում, ուրեմն ու ասեմ լիքը բան եմ իմացել, եկեք ասեմ, այստեղ կա կահույք, խոհանոցի եւ ցանկացած ոք կարող է անհատական պատվեր գրանցել հենց VLV-ում իր ցանկացած ուզած տեսակի կահույքը։ Հենց չէ, ես ես եմ ուզում։ Արի, ես դես։ Ես կարող նոր տան համար վերցնենք Ռավկո։ Չէ։ Հələ դես։ Արի շլավնա։ Արա։ Շատ լավնա։ Մի խոսքով, Հայսենս էլ ապրում ենք։ Նայ վես իմացել եմ, որ եթե ուզում եք ապարիկ, ապարիկի հատուկ առաջարկա 1-ից 6 ամիսները 0% տոկոսադրույք, 0% միջնորդավճար եւ 0% սպասարկման վճար։ Վճարում եք միայն մայր գումարը։ Հիմա ես մտածում թե որտեղ եմ ես գիշերը անցկացնելու։ Ռավ ջան, ես իրականում որոշել եմ այսօր VLV-ում էլ մնամ, որովհետեւ այստեղ մարդկանց տամպես նայում են, էլի։ Ու առհասարակ, ես մինչև հիմա գիտեի, թե Մեսինն է ամենալավ տեխնիկան, բայց համոզվեցի, որ VLV-ի տեխնիկան շատ ավելի լավն է ու Մեսիի տեխնիկան։ Դե ինչպես տեսնում եք, մեր գործընկերները արտար քրտինկով են վաստակում իրենց ամսվա աղքատավարձը, եւ այդ ամսվա աղքատավարձով, ոնց ասեմ, ես Միջանա, բայց ամենայն դեպս ամեն ինչ անում ենք ձեր համար, որպեսզի ձեր տրամադրությունը էլ ավելի բարձրացնենք։ Ինձ մնում է միայն հիշեցնել, որ դուք դիտում եք երեկոյան շանթում շոու ծրագիրը։ Կենցաղային տեխնիկան իր ուրույն տեղն ունի յուրաքանչյուրիս կյանքում։ Առօրյայում մենք առնչվում ենք հեռուստացույցի, սառնարանի, լվացքի մեքենայի, սրճեփի եւ մի շարք այլ տեխնիկայի հետ, որոնք ստեղծված են ժամանակակից մարդու կյանքը դյուրին եւ հարմարավետ դարձնելու համար։ VLV ընկերությունը զբաղվում է կահույքի ներկրմամբ, արտադրությամբ եւ վաճառքով, ինչպես մանրածախ, այնպես էլ մեծածախ գնումների համար։ Տեխնիկա բոլորի համար կարկախոսը VLV Center-ը որտեգրել է ելնելով իր երկարամյա փորձից։ VLV Center-ը իր հաջողության գրավականը մշտապես հաճախորդներին գոհացրել է ապահովելով լայն ընտրություն բարձր որակի չափանիշներով։ VLV
Այժմ տաղավար են գրավիրում մեր այսօրվա հյուրին։ Դիմավորենք հայտնի եւ սիրված հաղորդավար, դերասան, լավ ընկեր, Հրաչ Վաչիկի Մուրադյան։ Մենք կայել ենք դերը։ Ուրիշ մեծ Երկնավիրում եմ քեզ Հրաչ։ Հավեսեք, հդրեմ։ Ասա որ ուզեր որ նա քո հաղորդումները սենց երկով սկսվեն։ Ամենայն սիրով կարեմ հաղորդումից հետո տանեմ հետը։ Է, բրավո։ Այ լա լա Ալի նայ ուղակի իրա։ Իրա։ Են խեղճ չկան ի՞նչ եք տենց խելոք են վերջում պահել։ Նայ։ Առաջ արի։ Տղամարդկանց մեջ։ Նայ, ես իմ տաղավարն ասեմ, բաներ մի ասա, մի, ես էստեղ ես եմ։ Ես էս տաղավարի քանիսի մոտ հյուր եղել եմ, բոլորը անցողիկ են, ոնց հասկացել եմ։ Չէ, արի, արի հաղորդման սկզբից իար չկծենք։ Արի այսօր բարի դրացիական հարաբերություններ մենք նենց անենք, որպեսզի արի նենց անենք, որպեսզի մեր հերոստատիտողը իմանա, որ մենք իրականում իրար հետ շատ լավ ենք։ Բայց ես լուրջ գիտեի, մենք իրականում իրար հետ շատ լավ ենք։ Ես առաջ մենք ուղակի նայենք իրար։ Հրաչ Մուրադյանն է մեր տաղավարում, շատ սպասված հյուր, երկար սպասված հյուր։ Հրաչ ջան, շնորհակալություն, որ չմերժեցիր ու եկար, ապրես։ Ես եմ շնորհակալ։ Ապրես, անկեղծ եմ ասում, հիմա ուղակի պայթելույա տենց TV-ները ասենք, ով որ մի ասա, վայ, մեր Հրաչն է եկել, վայ, Հրաչյանն է եկել, աղ ճարեք, Հրաչյանն է եկել, մեր Հրաչն է եկել։ Բոլորին այսպես լիքը պաչիկ եմ ուղարկում, ով որ դա ասելու է։ Հազիվ հնարավորություն ունես ասելու բոլորին պաչիկներ եմ ուղարկում, ասեմ։ Ասում եմ, ասեցի, մի հատ եմ ուղարկում, իսկ այն նրանք, ովքեր սենց բաներ են անում, իրանց երկու անգամ եմ պաչում։ Ո՞նց ես, Հրաչյան։ Լավ եմ, վատ չէ։ Դրամատրությունդ քեզանից է կախված։ Իմ տրամադրությունը։ Մի քիչ այնպես ասեմ, տխուր եմ, որտեվ կորուստ եմ ունեցել այսօր։ Ինչ կորուստ։ Ծիտը սասատ, եւ ով մեր տանը։ Ծիտը թրջունի տեսքով, թե ծիտը։ Ծիտը թրջունի տեսքով, չգիտեմ դու ինչ ես ասում։ Հա, որտեվ ես ուրիշ։ Գիտեմ դու էլ ընտանի կենթանի ունես, 8 տարի մեր տանը ապրել է, ավելի ճիշտ մամայինս տանը, ուր ես բարբերաբար լինում եմ։ Մի խոսքով տենց ծանր կոստ եմ ունեցել։ Մեկ րոպե լրությամբ հարգենք Հրաչի ծտի վարիշը։ Վայ, այսքան հարգանք իմ ծտի հանդեպ դեռ չի եղել, շնորհակալ եմ։ Մստեք։ Շնորհակալություն։ Մերսի գալու համար։ Քանի տարեկան է։ 8 տարի էր, մինչև կենթանիների խանութում ինչքան ա եղել, չգիտեմ։ Նույն տեսքի մնացել էր, բայց արդեն տենց Այս դու մեն ես վերջերս շատ եմ աշվել, զգում եի անկեղծ եմ ասում։ Ես գիտեմ որ քո հետ է SMS։ Հա, ես իայ չփամ եք, մենք նիս ստորիներով իարը չփնենք։ Ինչ տեսակի ծիտ էր։ Ծիտ տեսակի ծիտ էր։ Ինչ էր, բան ագրաբեր թութակ էր։ Թութակ էր։ Բայց տեսակը չգիտեմ ինչ տեսակ թութակ էր, որտեղ թե եք։ Չեմ ստուգել։ Դու ես շփվել հետը, դու չես հարցրել, ոչ։ Եկավ խափմա իմ Instagram-ով շփում ես, չեմ ստուգել։ Սիրուն նկարներ են ցույց տալի, բայց գնում ես տներով, տներում ես բան պապանը։ Այդ փորձն է չունեմ։ Չեմ կարա ասեմ, անկեղծ չեմ, չգիտեմ, ծիտը ինձ սեռի էր։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, Հրաչ Մուրադյանն է մեր տաղավարում, որ այսօր ունեցել է կորուստ ծիտներ վախճանվել, թող ապրեն բոլոր ծտերը, թող ապրեն բոլոր այն լավ ծտերը, որոնք որ ապրում են իրանց հաշվին, ոչ թե Հրաչ ջան, ավելի շատ գնում ես, սիրում ես գնալ հյուր, թե ընդունել հյուրեր։ Երևի ավելի շատ սիրում եմ հյուր ընդունել, որովհետև ես տենց տան մարդ եմ ավելի։ Հա, քեզ թվում է մենք այնտեղ դուրս ընկած ենք սաղորը։ Կոնկրետ քո դեպքում, եթե դու քով ես քո հետ խոսում, հա 100% դու դուրս ընկած ես։ Ամենայն դեպքում ես ուզում եմ ասել, եկել եք ինձ հրավիրել եք այդ մարդու AIB երեսով, տա։ Հա, ոչինչ, դուրս չեմ հասնում։ Ոչինչ, ես ուղղակի ուզում եմ շփվեմ քո հետ, որտեղ հնարավորություն չկա քո հետ։ Ոչ մոտիկ նստեմ։ Չէ, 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 չէ։ Մոտիկ որ նստեմ, ինչ-որ մի հատ բանի հարց դիտեմ։ Հա, հետո ես չուզեմ այդ իմաց։ Նայ, եթե եկա մոտիկ նստեմ, ինչ-որ մի հատ հարց պետք է լուծես իմ կյանքում։ Ժողովուրդ ես, ինչ արես, այն նորմալ մարդ է կարա։ Ինչ է կարա, ինձ թվա դու ես մեղավոր, հաս։ Չէ, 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 իրանք ընդհանրապես կապ չեն, բացի իմ նոր ընկերներն են, որոնք նույնպես արմավիրից են, իմ տաղանդավոր ընկերները, երիտասարդ, եւ ես վստահ եմ, որ շատ շուտով իրանց անունը ոչ միայն կհնչի արմավիրի մարզում, այլ նաեւ Կիրովականում։ Ես անկեղծ Կիրովականի համերգին կուզեմ ներկա լինել։
Ուզում լսել ձեր անունը։ Մի ասա տես բան, որովհետև քեզ ինչքան հրավիրում ենք համերգների, տվյալ դեպքում իմ ներկայացնեմ, անընդհատ գիրովական։ Անընդհատ դու պետք է ասես վանատոր։ Անընդհատ դու մենք հեսա կխոսենք, նայ, հիմա Անաշեն չի դիմացը տստած, անընդհատ մի ուղի։ Սենց ասա, նենց ասա, քանի արդեն ես ունեմ ողջունեմ նաև քո կնոջը Անաշեին, Անաշե ջան, ողջունելս քեզ։ Ես վստահ եմ, որ դու այս պահին սրտատրոփ նայում ես բան, ես սիրում եմ քեզ, քո տեսակը, քո ժպիտը, քո մաքրությունը, քո հայեցի լինելը, քո աշխատասեր մի բանով դու ինձ տրամադրություն ես ընկա, որ հրաչ է, հա, հրաչ է։ Անաշե, ես մտածում եմ, որ կգա ժամանակը և դու կհասկանաս, որ դու արել էիր սխալ ընտրություն։ Հրաչ ջան, նայ, մարդիկ ավելի շատ սիրում են, նայ, սենց է, մարդկանց մոտ ընդհանրապես սենց է լինում, եթե ինչ-որ մի հատ կինում ես նկարահանվում, կամ ինչ-որ մի հատ կերպար լինում, մարդիկ ես ավելի շատ, օրինակ, սիրում են այդպես դիմել, այդ իմ կյանքում եղել է, հրաչ, հրաչ, բժշկի եմ զանգում կամ, հրաչ ջան, քո ծիտը ստեղ չի, արի վերադարձի տաղավար, հրաչ, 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 անցել խոսքս ինքդ քեզ քեզ։ Մստի Հրաշյան, լավ, խոսք եմ տալել, ինքս ինձ չխոսել։ Չմարանանք ինչի համոզեք ներս մտնեմ։ Չմարանանք ինչի համար ենք հավաքվել։ Հրաչ, նայ, սենց մի հատ հարց եմ ուզում տալ քեզ։ Ես կխնդրեմ, եթե իհարկե հնարավոր է, կիսվեր մի փոքր քո անելիքներից, թե այստեղ, թե Միացյալ Նահանգներում, մի փոքր պատմեր քո մասին, մի փոքր քեզանից ինֆորմացիա իմանայինք, այնուհետև կշարունակենք մեր լկստը։ Արի այդ լեգենդը, որ ես Միացյալ Նահանգներում եմ ապրում, մի ժամանակ առ ժամանակ քշրենք, հա, որովհետև ես տարվա 8 ամիսը ստեղ եմ։ Ոնց է լինի իմ նման տարվա 4 ամիսը իմ ոլորտի մարդիկ արտերկրում են համերգներով, հյուրախաղերով եւ այլն։ Ուրեմն ցավակցում եմ, ավելի լավ աշխատեք։ Ես 4 ամիս ապրում եմ այնտեղ, որովհետև ունեմ այդ 4 ամիսը ազատ, ընտանիքիս հետ եմ, իրանք իմ հետ են այն ժամանակ, երբ որ ես ստեղ եմ, բացի բացառությամբ այս անգամը։ Ես ինչ վերաբերում եմ Ամերիկային, ես ապրում եմ Հայաստանի Հանրապետությունում, քաղաք Երևանում, կենտրոնում, արմատներով Չարբախից եմ։ Ես ուզում եմ լիարժեք հարցիդ պատասխանեմ, որովհետև ես վաղուց հնարավորություն չեմ ունեցել տարբեր ոլորտի մարդկանց հետ շփվելու։ Ես միշտ շփվել եմ վերջին 12 տարին ընտանիքների հետ, կենտրոնացած եմ եղել մարդկային խնդիրների, բայց կան հանրային նաև թեմաներ, որոնք մեր թիմին հետաքրքիր է ու մենք անում ենք բաց թեմա նախագիծը, սրանից հետո նաև ուրբաթ օրերը։ Ծափահարություններ Հրաչ Մուրադյանի անձնակազմին, իսկ լինում են վեճեր աշխատանքային վայրում, խիստ ես դու։ Եթե, սենց ասեմ քեզ, մենք կարանք բաժանենք իմ խստությունը 3 մասի։ Հելը, առաջինը։ Դա առաջին երամյակներ, հետո մի քիչ ավելի խիստ էի, իսկ հիմա ընդհանրապես չէ։ Արդեն ես գծերի վրա գցած գրում եմ։ Խստությունը, կարգապահությունը ես նկատի ունեմ, որովհետև ես շատ ուրախadir էի, որ այն ինչ որ դու զգացել ես, բոլորը զգան, անկախ նրանից հայտնի մարդա, անհայտ մարդա, կարիքի մեջ մարդա, սիրունագեշա, ոնց որ մեր հասարակությունը գնահատական է տալիս։ Իմ համար շատ կարևոր էր, որ մեր դուռը բացած մարդը, ներս մտնողը զգա մարդկային վերաբերմունք, անկախ քեզանից է գալիս, հրաշ, որտեղ դու կո տեսակով բարի ես եւ ազնիվ եւ պրոֆեսիոնալ։ Հա, ես իմ հյուրերի հետ միշտ դինում եմ անկեղծ եւ իրանց դեմքին միշտ չփածնում եմ անկեղծությունը։ Չէ, այս սպարագայում չէ, որովհետև աղջիկը նայում է, ես չեմ կարա ինձ թույլ տամ նման։ Ոնց եմ կարոտել ես իրան դիտել։ Ոնց ես կարոտել, մի հատ ասա, ոնց ես կարոտում։ Օրինակ, որ ասում են, «Վախ, ոնց եմ կարոտել քեզ, այդ ոնց է լինում, այդ կարոտը ոնց է լինում»։ Ես կդժվարանամ քեզ ասեմ, ինչ որ մեկը կարա այդ հարցին պատասխանի։ Անկեղծ ես ուզում եմ հասկանամ իմ պապան ոնց է դիմացել մեր կարոտին, որովհետև մինչև մեր Մոսկվա տեղափոխվել է ապրել, մենք մամայի հետ էստեղ ենք եղել, պապան Մոսկվայում է ապրել։ Իր կնոջ հետ, թե իրակինը իմ մաման է եղել միշտ, որովհետև եթե գնում են Մոսկվա, հիմնականում այնտեղ Նատաշա բան տես չի եղել, այդպես։ Պատմությունը լռում է այդ առումով, մենք չգիտենք, որովհետև իմ պապան ամեն անգամ հիշացնում է իմ պապայի կանանց մասին, թե իրա։ Թե ինչ իմանա։ Ասում ես, բայց օրինակ պապան Բաումսկի ինստիտուտից դուրս է մնացել, այն ժամանակ դու պատկերացրա ինչ ա եղե, սևամորթ ա ծեծել աղջկա պատճառով, այսինքն իրանք չեն կիսել մի ռուս աղջիկ։ Ժամանակ առ ժամանակ, երբ որ հետևում եմ քո ինստագրամյան պատմություններին, որը տևում է 16 վայրկյան, ես վերջերս մի քիչ ավելի շատ, դու անընդհատ
խոսքը գնում է քո ընտանիքի եւ ընտանիքով եք այդ բանը այդ պատմության մեջ, դու անընդհատ իմ շատ սիրելի Անաշեին սովորեցնում ես խոսել հայերեն եւ սովորեցնում ես որպեսզի դասցիրակվի հայեցի։ Մնա հայեցի։ Այդ ուղակի պատմությունը, որը այտենց փորձում եք, դե դու այտենց ամեն վարքյան ես բացի պատմությունից։ Նաև առորիայում։ Իմ ու Անաշի պայմանը։ Էմոր ձուն, երկու հատ, կամաց խփի, ուժեղ արա, մեքենան աչ, բան ասես։ Նայ, հիմա կարող է ես ասեմ, չէ Անաշը ասի, հա, որովհետև ես չգիտեմ ես ինչ տեսակ եմ կողքից, բայց ինչ վերաբերում է լեզվին ու այդ ցայտակումները ուղղելուն, ես դա անում եմ Անաշի խնդրանքով, որովհետև հիմա Անաշը պատկերացրա իրանց մեջ պարսկահայերի Իրան ասում են հայաստանցի, որովհետև պարսկահայերի մոտ, երբ որ Անաշը խոսում է, քեզ թվում է հայաստանցի է խոսում։ Հայաստանցիների մոտ, որ խոսում է, քեզ թվում է պարսկահայ է խոսում։ Ու այդ աղջիկը որևէ տեղ, հա, իրա մարդիկ չեն, այդ խեղճը չի կողնորոշվում, ոնց մարդ, գոնե Հայաստանի հայերեն սովորեն, իմանամ, որ դա է, էլի։ Եվս մեկ անգամ ողջունելս Անաշին, ընտանիքին։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Live Sound ընկերությանը, որն ապահովում է այս գեղեցիկ շոուի տպավորիչ եւ հնչեղ ու մաքուր ձայնը եւ ձայնային էֆեկտները Live Sound։ Տես, մենք հայրս միած սենց ասենք հաղորդավարը կամ դերասանը, ինչ որ մի կերպարով, եթե հայտնվում է ինչ որ մի այդտեղ ֆիլմ կլինի, հաղորդում կլինի, չգիտեմ, ինչ որ պրոյեկտ կլինի, իրան մարդիկ սկսում են ճանաչել եւ սիրել ու դիմել այդ ձև, ասենք Կիսաբացի Հրաչ։ Չես ուզում դրա դեմ պայքարես, ասենք մի ձև բան, ասենք Հրաչ Մուրադյան, ասենք կամ Պարոն Մուրադյան, կամ Հրաչ ջան, չնայած միշտ ասում են Հրաչ ջան։ Դե ես դա եմ ուզում ասել, որ ինձ ավելի շատ Հրաչ ջանով։ Կամ մենակ ասենք օրինակ Կիսաբաց։ Հրաշն են չասում։ Նա ես ոչ մի դեպանի դեմ չեմ պայքարում, որովհետև դա անիմաստ կամ։ Եթե դրսում նկատի ունես։ Դրսում չեմ ասում։ Դրսում զարմանալի բան ասեմ քեզ, ինձ ոչ մեկ չի ճանաչում մինչև այն րոպեն, եթե չեմ դրում նասկին։ Դե դա արդեն ծեծված թեմա է։ Հա, հիշում ես այդ։ Ալցել ենք դա արդեն։ Սկսեցին բոլորը չհակնել, արդեն նորմալ է, արդեն դա նորմալ է։ Ու ես դրան սովոր եմ։ Մինչև չխոսեմ ձայնս չլսի, որը իմ համար բացարձակ հատուկ չի, հասկանու՞մ ես, չեմ կարծում ես ունեմ ճանաչելի ձայն, բայց փորձ ցույց է տալիս, որ ձենս կտրած լինեմ, հանգիստ ինչ ուզեմ կանեմ, որտեղ ուզեմ, որովհետև եթե ես նույնիսկ խոսում եմ, ինձ հավատա առիթներ են եղել, ասել են դե երթվա որ դու ես։ Հայ, այտենց եղել է իմ հետ մի անգամ, անկեղծ եմ ասում, հրաչ, անկեղծ եմ ասում, Արմավիրում երթվում եմ, Արմավիրում ընկերոջ բանը եղբորս հետ գնացինք, եղբորս աղջիկը տարե դարձներ, գնացինք Արմավիրում, ուրեմն կա տորթի սրաճ, կելես աղջիկը ովը որ է տորթը պետքա բաներ, ասես նայում ինձ ու բայց դուք են դերասանին ինչ նման եք, ասի ես եմ, մունատ եկա մի հատեղ վրես բան, չնայես ոտից գրծում, չէ չէ սենց նայում ու մենք ասեմ, հա, ես եմ, բան, օ լավելի, գիտենք ձեզ էլ, բան, ցույց տամ, ինձ որ դուք եք, նույնը արդեն ինձ են աստճանը ածրեց, անկեղծ, որ ստիպված գնացի մեքենայի մեջից, անձնագիրս վերցրեցի, եկա ցույց տվեց, ասի նա ինչ է գրված։ Անձնագիրը դրա դա չես ման ման գա։ Չէ, խոսքը արդեն կեսաչափական անձնագիրն է։ Նոր իրանացի, որ նա այդպես գրված է Ռաֆիկ Համլետի Երանոսյան, ու նոր չնա ճիշտ է, միջև հետ ինքը կասկածեց բան, տենց որ, բայց ամենից իմը տենց ունիկալ չի, քեզ էլ են տենց անում։ Լուրջ ինձ ասում են, դե երթվա որ դու ես, բայց երբ որ հասկանում են, որ դու ես, միանգամից տենց արագա փոխվում մարդկանց վերաբերմունքը, ուզում ես ասես, լավ, ինչի։ Իսկ փողոցում մոտենում են, ասեն Հրաշ ջան, մի հատ ես ընկերուս հետ վիճել եմ, քանի ժամանակ ունես, մի 5 րոպե տրամադրի մեզ, մի հատ ես հարցը լուծեմ։ Ես փողոցում հիմնականում չեմ լինում, որ ինչի դուր չես գալի, ինչի՞ չես քայլում Երևանի փողոցներով, բնիկ Երևանցի ես Շարբախից, ես ծնվել մեծանալով Արմավիրի մարզ գյուղ Լենուղիում, ամեն օր քաղաքի փողոցներով ման եմ գալի եւ վայելում եմ Աբովյանը, Բաղրամյանը, Պրոսպեկտը, Մաշտոցի Պողոտան, Մատենադարանը, եթե ձերս ճար լինի, միջև Մասիվ կգնամ, ուղղակի այդ պոդիումներին տարիքս էլ թույլ չի տալի, տեղտում է շունչս կտրում։ Ինչ տեսել ես, ինչ կա ներսդ կուտակված, ցենց հանում ես։ Չէ, ես ուրախ եմ կամ ձերքդ կամ բռնեմ։ Որ քեզ դեր մեկ կուտակված բան։ Նայ, կարամ ձերքդ բռնեմ, ջուր ուզեմ, ադմինիստրացիա գորամ, եթե պետք է։ Չէ, ես կարամ ուղղակի նստեմ ստեղ ու ու դարդերից կիսվեմ ու ոնց ես անում հիմնականում։ Ոնց եք նստում։ Այդպես։ Ես հիմնականում նստում ենք ուղղակի, բայց եթե պետք է անում, մոտիկ եմ գալիս։ Հա, մոտիկ, հիմա ինձ օգնի։ Դու առանց օգնելու հագիս արդեն ասել ես ինչ որ պետք է։ Նայ, ես փողոց դուս եմ գալիս, Ռավ ջան։
Բայց չէ, բտով մի խաղացի մատրիսը, թվակի։ Դա ռիթմ եմ տալիս ինձ, ինձ հա։ Մի տեսակ Ավետ Բարսեղյանի հաղորդանն է։ Մի քիչ հետո սկսում ենք պարգել, որովհետև Ավոն, Ավոն ինձ առաջինը բթի շարժումը ասենք սովորեցրեց։ Հիմա երկ գրելու ճանապարհին է։ Ուտը ռիթմը սովորել է։ Ավետը պարգել է Պիտերը։ Այո, օրինակ անկեղծ քայլում ես Երևանի փողոցում։ Իհարկե քայլում եմ, բայց դες ես չունեմ այնքան ժամանակ ցավոք սրտի, որ ինձ տրամադրեմ։ Եթե չափազանցություն եմ անում կամ ասում, թող պատժվեմ, որովհետև ես 12 տարի ունեցել եմ երկու ճանապարհ հիմնականում։ Դա եղել է տուն հեռուստատեսություն, տուն մարզասրահ։ Դու հաստատ չես թողի, որ ես խափեմ, ես կատաստրոֆիկ աշխատասեր, օրնի բուն աշխատասեր մարդ եմ։ Եթե եթե իմ թիմը մնացել է աշխատանքի ու այնտեղ աշխատելու անհրաժեշտություն կա, ես իրանց հետ կմնամ գրեթե մինչև վերջին րոպե։ Ես գիտեմ ու դա ողջունել է դրա համարի սկզբանը ասեցի։ Դուրս չեմ գալիս փողոց։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Damatwin աշխարհարչակ բրենդին իմ այս նորաձև եւ հարմարավետ հագուստը տրամադրելու համար։ Damatwin, Թումանյան 26, Dalma Garden Mall, առաջին հարկ, Երևան Mall, առաջին հարկ։ Damatwin։ Կարոտում ես այս արջին, այն հաղորդավար արջին, ռադիո հաղորդավար արջին ու կուզեիր վերադառնալ։ Ես որևէ տեղ չեմ ուզում վերադառնամ, բայց այն փորձը, որ այդ ժամանակահատվածից տարել եմ, կուզեմ ինչ-որ մի տեղ օգտագործեմ։ Տես, ես գնահատում եմ այն փուլերը, որոնք անցել են, որովհետև եթե այդ փուլերը չլիներ, ոչ մի ձև այս կետում կանգնած չէի լինի։ Եվ արչի ժամանակահատվածն եմ սիրում, որը եղել է ազգային երաժշտական ալիքը, դա առաջին հայկական երաժշտական ալիքներ այդ ժամանակ առհասարակ հերուստատեսությունը։ Ես քո հաղորդմանը մասովկա եմ եղել, գիտես, չէ՞։ Լուրջ։ Անկեղծ եմ ասում, ես այդ քո հաղորդմանը, երբ որ դու վարում էիր ազգային երաժշտական ալիքը, այնտեղ վարում էիր հաղորդում, ես այնտեղ մասովկա եմ եկել նստել։ Իմ առաջի քայլերն եղել է քեզան, դու ես ոնց որ իմ ուսուցիչը։ Վայ ռաֆ, էս ինչ լավ բան ասեցի։ Անկեղծ եմ ասում։ Նայի։ Ապսոս նկար չունեմ, որտեղ այն ժամանակ ոչի բան չկա նկարվելու, գրիչով էի նկարում։ Այ ասածս դա էր, որ այն ժամանակ, երբ որ մենք սկսում էինք, դու վկա։ Դժվար է, ասած վկա, խնդրեմ։ Չէ, չէ, դու վկա նրան ինչ արել ենք։ Դժվար էր հասնել այնտեղ, որտեղ որ մենք հիմա ենք։ Հիմա երիտասարդը ավելի մեծ հնարավորություն ունի, չունեն այդ չկա այդ սև ցուցակներ, դռներ, պրոդյուսերներ, օթեր, բացել, փակել եւ այլն եւ այլն։ Մեկը սիրում է քեզ, մեկը մյուսին, նրա պատճառով քո օթերն են փակում։ Մեր ոլորտում գիտես դա ոնց է լինում։ Այսօր դու վերցնում ես այդ ու ամեն ինչ կա։ Ու կարող ես մի օրում դառնաս շատ ավելի հայտնի, քան գործող աստղերից մեկը։ Կարող է լավ իմաստով հայտնի չդառնաս։ Դու ավարտել ես Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտը։ Կա նման բան։ Դերասան։ Այո։ Չես կարծում, որ դերասան Հրաչ Մուրադյանը այսօր հաղորդավար Հրաչ Մուրադյանին ահագին ճնշելը։ Հա։ Իհարկե կարծում եմ։ Նայ, երկու ռեժիսոր են եղել մի պրոյեկտում, որ ինչ հրավիրել են ու երկար էին իրականում համոզում, որտեվ ես այդ հենց հարության պատճառով էր, որ չէի ուզում այդ վասակի կերպարը խաղալ Սուպերմամա 2-ում Վահագի Խաչատրյան ու Արմանի Մարության մասին է խոսքը, ովքեր իրենց պրոֆեսիոնալությամբ ինձ համոզեցին, որ չէ, դա լավ է։ Հետ օրինակ իմ կոլեգաները որ լավ էր, անկեղծ լավ էր։ Հա, լուրջ լավ էր։ Լուրջ, անկեղծ շատ լավ էր։ Դու որպես դերասան եւ որպես այն պերսոնաժ այն կերպարը, որ դու պետքա ունենայիր այդ ֆիլմում, անկեղծ դու շատ լավ ստացել էիր։ Էդ էլ ինձ պետք էր երևի գնահատականը ուրիշն էր, որովհետեւ ես երբեք չեմ հավատա մինչև հիմա, ես երբ որ եթերից դուրս եմ գալիս, այն մարդկանց, ում ես վստահում եմ թիմում, հարցնում եմ ո՞նց էր։ Ես երբեք չեմ մտածում, որ ես դա լավ եմ արել, վատ եմ արել, ինքս ինձ գնահատական չեմ տալիս։ Հավատա դեռ եթերներիա լինում, որ ես դրանից առաջ լարված եմ, դրա նախորդ երեկո դժվար եմ քնում, որտեվ դրա մասին եմ մտածում։ Ես ինձ հիմա առհասարակ, եթե դու այդ կորցնում ես այդ լարվածությունը փոքրիկ որ կա, ու դու ժողովրդական լեզվով ասած արխայինի վրա ես լինում, այդ կորցանման ճանապարհիա տանում։ Ամեն անգամ, երբ որ բարձանում եմ բեմ, ես հուզվում եմ։
Սիրտս գիտես ինչ արագ է խփում։ Ամեն անգամ տղեկը գալիս են ասում են՝ «Լավ, պրոֆ, մի հատ թուլացի, անկեղծ ինձ թվում է, սա ելնելու եմ բեմ ու ընկնեմ»։ Ու ասա, որ դա պրոֆեսիոնալիզմի հետ բացարձակ կապ չունի։ Չէ, ընդհանրապես կապ չունի։ Այդ մի հատ բանը, որ դու ուզում ես, մուտքը այդ կուլիսներում միջի որ պետք ասես, բայց բեմ եմ դուրս գալիս ու առաջին իսկ վարկյանից անցնում եմ ոտս այդ ամջը, բայց միջի բեմ դուրս գալու ասում եմ՝ «Ախ, մի հատ ցես բաների ներկայացումը չխաղամ»։ Անկեղծ եմ ասում, ցես բաները արդեն ես, կովա դա տարիքից էլ է, էլի ցես։ Նա ես կուզեի լավ կինոյում խաղալ։ Ու պրիջ, շատ կուզեի դրամատիկական ինչ-որ մի բան։ Թատրոնում կուզեի հանդես գալ, որպես թատրոնի դերասան։ Մեծ հաճույքով, եթե դա ինչ-որ sense խարիզմատիկ հետաքրքիր կերպար լինել, որը ինձանից աշխատանք է պահանջում, որտեվ տես Էլիա եղե պրոյեկտներ սիթկոմերում, իրանք հրավերը եղելա դու քո կերպարն ես խաղում ինչ-որ առումով, հա, փոփոխված կամ իրավիճակին հարմարացված, բայց ես կուզեմ ինձանից կտրուկ բան, որի մասին ես մտածեմ, ժամանակ ծախսեմ դրա վրա, այդ Այդ եմ ուզում եմ։ Այսպիսի մի հարց եւ երևի թե խնդրանք, տես պրոֆեսիոնալ անձնավորություն, թե որպես դերասան, եւ թե որպես հաղորդավար եւ ու գրագետ։ Չես ուզում ունես դու քո դպրոցը, ասենք, հաղորդավարների դպրոց։ Ես ունեցել եմ նման փորձ, բայց հավատա, ես եթե մտնում եմ մի գործի մեջ, տեսակով, քանի որ գերազանցիկ եմ, տուժելու ա դա, որովհետև ես էլի ժամանակ չեմ ունենալու գերազանցիկությունս ապահովելու, բայց ունեցել եմ առիթներ շփվելու երիտասարդ սերնդի, ովքեր հիմա հեռուստատեսությունում են, ասեմ, անուններ չեմ տա, բայց կան մարդիկ, ովքեր այդ դպրոցից են դուրս եկել հենց, ու իրանք հիմա անում են շատ հաջողված YouTube ալիքներ, իրանք համարվում են շատ հաջողված բլոգերներ, ու դա ուղակի նկարել է, չի, իրանք շատ հետաքրքիր կոնտենտ են նկարում։ Հրաչ, մի փոքր անցնենք, մի գանք դեպի ավելի տենց հանգստին։ Սիրում ես հանգստանալ, վստահ։ Ով չի սիրում, հա։ Այ, ավելի շատ սիրում ես ամառ, ծով, ավազ, թե ավելի շատ սիրում ես ձմեռային հանգիստը, բուխարին, այն քվադրատիկլը եւ թոքաբորբը։ Միանշանակ տարբերակ առաջին, իր բոլոր էքստրեմ տարբերակներով։ Այսինքն պետքա լինի արև, պարտադիր ու ջուր, թե կողքը այլ ինչ զվարճանքներ կա, այ դրանք տարբեր կարող են լինել։ Հենց պատկերացրել գնացել ես հանգստի հիմա։ Աչքես փակ, թե Չգիտեմ դու ո՞ց ես պատկերացնում։ Սիրում եմ աչքես փակ տենց բաները պատկերացնել։ Հետո գնացի հանգստ։ Չէ, ուղղակի պատկերացրեմ եմ։ Ահա։ Լավ անցավ։ Անցնում է։ Ինչպես անցավ ձեր հանգիստը։ Այսքան կարճ է։ Հանգի դա նույնիս երազել է, երազիպես է։ Ինչպես ասալ ձեր հանգիստը։ Ինչ տպավորություններ ունես մեր։ Նոր տեղ հասա հետ կարճ։ Ինչ ես վերելի։ Խալաձենիկի վրա նապուշ եմ բրելոկներից վրել ես։ Չէ, բանալի է։ Բանալի եմ բրել։ Այս վերջերս բանը, արա նվերներ էին ինձ բերել հանգստի տեղից։ Զանգակներ, ինչ որ sense, այո, ասում եմ բանը, երջանկություն կբերե զանգակ, ասես բաներ են բերում ինձ։ Ինչ ես ուզում հիմա առիթ ունես, ասա ինչ բերել։ Ես ուզում եմ, ես գիտեմ, որ դու շուտով գնում ես Միացյալ Նահանգներ։ Հա։ Ես ուզում եմ դու այնտեղից ինձ նվեր բերես սրաճ, վերնաշապիկ, որը գինը մոտավորապես $500 մոտ է։ Okay։ Էսքան բան։ Okay։ Всё, էսքան։ Նայ, ասացի okay, չասացի։ Ինչ ես ուզում ասես հալը։ Չես ուզում ինձ նվեր առնես սրաճ։ Ինչ է իր ասում։ Չէ, ոչ իբան։ Հրաչ ջան, չես ուզում ինձ նվեր առնես։ Ուզում եմ, ուզում, Ռաֆ ջան, ինչ է իր ասում։ Անաշե ջան, ես խնդրում եմ քեզ եւ այս եթերի շրջանակներում ուղղակի խնդրում եմ քեզ, քույրս, եթե Հրաչն էլ ժամանակ չգտնի ու չկարողանա Politics խանութ սրահից, ինձ կգնես մի հատ հրաշալի վերնաշապիկ, որի արժողությունը մոտավորապես Եթե լուրջ անկեղծ ես երբեք ինչ չէի զգացել Ամերիկայի բարեկամ, հիմա էլ զգացել։ Շնորհակալ եմ Հրաշ ջան, որ եկա ձեր տաղավար, ես ուզում եմ մեր գործընկերոջ կողմից Avantgarde Flowers ծաղկի սրահի կողմից ուզում եմ քեզ նվիրել այս քարտը, անպայման Միացյալ Նահանգներ գնալուց առաջ կմտնես եւ կգնես մի հրաշալի, այնտեղ կա կուտակված եւ զերճային համակարգ, կգնես մի հրաշալի ծաղկե փունջ եւ ծաղիկներով օտանավակայանում, արդեն LA-ի օտանավակայանում Անաշեին կնվիրես ու կասես այս ծաղիկները Ռաֆոյի կողմից։ Անաշ ջան, սպասիր։ Ամենալավն ու բարին քեզ, առողջություն եմ մաղթում, նորանոր, ասենք, ստեղծագործական այդպես բուրըն ճանապարհ, միշտ մնաս այնպիսին, ինչպիսին որ կաս։ Շատ ուրախ եմ Ռաֆ քեզ տեսնելու, առավել ուրախ եմ, որ կարողացանք շփվել, որովհետեւ կադրից դուրս համարյա ժամանակ չինում, բայց արի վստահ մի օր ժամանակ գտնենք, տեսնենք։ Միչե Միացյալ եք ես շատ։ Միչե Միացյալ Նահանգներ գնալ, եթե ժամանակ ունենաս, երեկոյան ասա Ռաֆ ջան, ի՞նչ ես անում, արի միտեղ գարեջ ջուր խմենք։ Մեծ հաճույքով ես քեզ հյուրասիրեմ։ Պայմանավորվեցինք, հյուրասիրում եմ ես ես անգամ, բայց։ Չէ, դու Politics-ից ես նվեր բերելու։
Լավ, հա, օքե։ Մեր տաղավարում է Հրաչ Մուրադյանը, շնորհակալություն Հրաչ Մուրադյան։ Բրավո, ամենալավն ու բարին քեզ։ Հուսով եմ կհանդիպենք ես փայրս։ Անկեր շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ույն եմ, գժական եմ, ապրես, բրավո։ Այս լիրիկական նոտայով էլ ուզում եմ ավարտել այսօրվա իմ հրաշալի հաղորդումը։ Լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք արդեն հաջորդ կիրակին և ես այս լուսավոր տաղավարից կրկին ձեզ կասեմ, բարի երեկո, եթերում երեկոն շանդում շոու ծրագիրներ։ Լավ եղեք։Ձեռագրերի մեջ ինքնատիպն ու շշմեցնողը, տեսականու մեջ ամենաթարմն ու երկարակյացը։ Ահա այսպիսին է բոլորիս հայտնի ավանգարդ ծաղկի սրահի կարգախոսը, որն անցկացնում է ֆլորիստիկայի պրոֆեսիոնալ դասընթացներ և տալիս լավագույն մասնագետներ։ Սրահը նաև իր ամենասիրելի հաճախորդներին առաջարկում է անվերջ ծառայություններ, միջոցառումների պլանավորում, յուրօրինակ դիզայն, քեյթրինգ, վիդեո և ֆոտո ծառայություններ ու այլն։ Ավանգարդ Flowers. Thank you.